Քույքահարկի եւ հողիհարկի գծով առաջացած ապարքների մասին մարտի 21-ին ազգային ժողովի կողմից ընդունված օրենքն ուժի մեջ է մտել։ Այն հնարավորություն է տալիս հարկադու համարվող ֆիզիկական եւ իրավաբանական անձանց, ովքեր քույքահարկի եւ հողիհարկի մասով ապարքներ ունեն մինչեւ 2008 թվականը, ազատվել կուտակված ապարքներից, իսկ 2008-ից 2010 թվականների ապարքները վճարելու դեպքում ֆիզիկական անձը ազատվում է անշարժ գույքի փոխադրամիջոցների հողահարկի եւ քույքահարկի դույժերից։ Ցանկինն է, որ մեր ազգաբնակչությանը տեղեկացնել և հորդորել, որ որպեսի հետագայում խնդիր չառաջանա, քանի որ քանի օրենք ուժի, այդ օրենքի պահանջները գործում են մինչև այս տարվա դեկտեմբերի 31-ը։ Եթե գան 8, 9, 10 թվականների հարկերը, որոնք մինչև հիմա իրենք պարտք ունեն չեն վճարելու դեպքում, կազատվեն դույժերից։ Ըստ հարկերի մասին օրենքի, հարկային պաշտավորությունները չկատարելու դեպքում հաշվարկվում է օրական 0.12% դույժ, տարեկան սա կազմում է չվճարած հարկի 54%-ը։ Այսինքն, եթե քաղաքացին հարկային պարտավորություն ունի, այնի գումարը, այդ իր գումարը 54%-ը 8 թվի համար, 9 թվի համար եւ 10 թվի համար դույժ է առաջացել։ Եվ ինքը այսօր հնարավորություն ունի այդ 54% դույժը տվյալ տարվա հարկային պարտավորության չվճարել։ Միայն մայր գումարը վճարել, բայց դա էլ եմ ասում, ժամկետը դա մինչև այս տարվա դեկտեմբերի 31-ն է։ Մյուս տարի, եթե գա այդ քաղաքացի վճարել, արդեն այդ դույժերը հետո պետք է վճարի, այսինքն էլ չենք կարող անել։ Օրենքը մեկ այլ արտոնություն էլ է սահմանում. եթե մարդն արդեն վճարել է 2008-2010 թվականների համար սահմանված դույժը, այն համարվում է գերավճար, եւ քաղաքացին այդքան չափով պակաս հարկ է վճարում։ Միակ պայմանն է, նա պետք է դիմի այս տարվա ընթացքում։ Աննա Պեչենևսկա, Սարգիս Գոքորյան, Մոլորակ։